Ողջույն հարգելի հետևորդներ։ Երեկ հայտնի դարձավ, որ ադրբեջանցի երկու զինծառայողներ Սյունիքի հատվածում խախտել են Հայաստանի Հանրապետության սահմանը և ներխուժել ներս։ Երեք օր շարունակ նրանք անխոչընդոտ շրջել են մեր երկրի տարածքում։ Նրանցից մեկը երեք վնասազերծվել է։ Վնասազերծվել է սովորական գյուղացիների կողմից և պատմել, որ ինքը միայնակ չի եղել մեր երկրի տարածքում։ Պաշտպանության նախարարությունը սրա մասին գրեթե ոչինչ չի հայտնում։ Ընդամենը կարճ հաղորդագրություն, որտեղ նշված է, որ ըստ երևույթի երկու զինծառայող հատել են Հայաստանի սահմանը և մեկը ձերբակալված է։ Երկրորդին որոնում են մինչ այս պահը։ Պատկերացնում եք, ինչ կաներ ադրբեջանական քարոշան մեքենան, եթե նման դեպք տեղի ունենար հայկական զինծառայողի մասնակցությամբ։ Իսկ պատկերացնել էլ պետք չէ, եկեք ուղղակի հիշենք Մամվել Սարիբեկյանի դեպքը։ Երբ Պարս Հովին Մամվել Սարիբեկյանին ներկայացրեցին որպես դիվերսանտ, նկարահանեցին ամենատարբեր ձևերով, վերջում էլ տանջամահ արեցին Բաքվի բանտերից մեկում։ Ահա այսպես էր գործում Ադրբեջանի պաշտպանության նախարարությունը։ Իսկ մեր պաշտպանական գերատեսչությունը դեռևս որևէ որակում չի տալիս ադրբեջանցիների գործողություններին։ Եվ հարց է առաջանում, թե ինչու։ Իրականում խնդիրը բարդ է։ Հայաստանի պաշտպանության նախարարությունը երկընտրանքի առջև է կանգնած։ Խոստովանել, որ չի պաշտպանում Հայաստանի տարածքները կամ մեղադրանքներ առաջադրել ադրբեջանական կողմին, պնդելով, որ նրանք դիվերսիոն գործողություններ են փորձում իրականացնել Հայաստանի տարածքում։ Այսինքն իմ տպավորությունն այն է, որ պաշտպանության նախարարությունը չի ուզում այդ մեղադրանքը հնչեցնել Ադրբեջանի հասցեին, բայց նաև չի ուզում խոստովանել, որ այդ սահմանները չի պաշտպանում։ Եվ այս դեպքում ստեղծում է մի իրավիճակ, երբ անվտանգությունը Հայաստանի դառնում է սովորական պարզ քաղաքացիների գործը։ Այսօր առավոտյան մենք արդեն լուրերում կարդացինք, որ սյունեցիները տարբեր տեղերում ջոկատներ են ստեղծել, գյուղացիների մասին է խոսքը։ Ջոկատներ են ստեղծել և ամբողջ գիշեր հերթապահություններ են արել, փորձելով գտնել երկրորդ ադրբեջանցի զինծառայողին։ Իմ խորին համոզմամբ երկրորդ դիվերսանտին։ Քաղաքական ուղերձը, որը այս վարկագծով տալիս է պաշտոնական Երևանը, շատ միանշանակ է։ Իրենք խոստովանում են, որ երկրի տերը չեն, որ չեն վերահսկում սահմանները, ըստ էության այդ խոստովանությունը արդեն իսկ կա, բայց միևնույն ժամանակ մեղադրանքներ են հնչեցնում տարբեր միջազգային կառույցներին, պահանջելով ճանաչել Հայաստանի տարածքները այն սահմաններով, որոնք իրենք ուզում են տեսնել սովորական քարտեզների վրա։ Այսինքն մի կողմից Հայաստանը չի իրականացնում սահմանները պաշտպանելու իր կարևորագույն գործառույթը, դրանով իսկ խախտելով պետություն լինելու հիմնական սկզբունքը, մյուս կողմից նա պահանջում է, որպեսզի դա իրականացնեն արտաքին գործընկերները և մեղադրում է նրանց, երբ այնտեղից գալիս են հստակ մեղադրանքներ, որ Հայաստանի սահմանների հետ կապված բավական խնդիրներ և հարցեր կան։ Ուրեմն ինչ պետք է անել այս իրավիճակում։ Հարցը իրականում կենսական նշանակություն ունի Հայաստանի որպես պետության համար։ Մի կողմից պետք է իհարկե ամեն ինչ անել, որպեսզի սահմանները մեր երկրի ի վերջո նորից անվտանգ դառնան և կարողանան կատարել այն գործառույթը, որոնք իրենք պետք է կատարեին ի բնե։ Երկրորդ կարևոր խնդիրը, որ կա, մեր երկրի սուվերենության հաստատման և մեր երկրի սուվերենությունը ամուր պահելու հարցն է, որը այս իշխանությունները չեն անում։ Նորից եմ կրկնում, պաշտպանության նախարարությունը վախենում է մեղադրել Ադրբեջանի դիվերսիոն գործողությունը իրականացնելու մեջ։ Ես նույնիսկ չեմ բացառում, որ վաղը կամ մյուսօրը հայտարարություն կտարածի, որ այդ զինծառայողները մոլորվել էին և պատահական են հայտնվել Հայաստանի տարածքում։ Բայց հասկանալով հանդերձ նաև, որ չեն ուզում իրավիճակ լարել Ադրբեջանի հետ, պետք է փաստենք հետևյալը. նման անպատասխանատու վերաբերմունքը, սահմանները անտեր թողնելը և նաև քաղաքական գնահատականներ տալուց խուսափելը ծնում է նոր ռիսկեր և ծնում է նոր մարտահրավերներ։ Այսօր մենք տեսնում ենք երկու կամ երեք կամ չգիտեմ թե քանի հոգի են անցել այդ սահմանը ադրբեջանցի դիվերսանտներ Հայաստանի տարածքում, վաղը մենք տեսնելու ենք շատ ավելի լուրջ առաջխաղացում և դա լինելու է հետևանք այն բանի, որ Հայաստանի իշխանությունները վախենում են իրերը կոչել իրենց անունով, կամ խոստովանել, որ իրենք տկար են և չեն կարողանում երկիր պաշտպանել, կամ ինչ-որ քայլեր ձեռնարկել, որպեսզի Ադրբեջանը հրաժարվի նման մարտավարությունից։